Այսօր թանգարանում երեխաները գույնավոր պլաստիլինից են ստեղծագործել։ Գայանե ջան, դու ես սարքել դա մենակ։ Այո։ Շատ գեղեցիկ թիթեռ է, մի հատ տեսնենք։ Ինչքան լավն է։ Ապրես, ապրես։ Էլ ինչ ենք ստեղծագործելու մեր թանգարանում։ Այսօր ինչ ենք անելու։ Էլի գույն։ Երեխեք են գալու, սարքելու ենք։ Հա։ Նկարելու։ Իսկ արդեն որոշել ես ինչ ենք ստեղծագործելու։ Կավից քանդակելու ենք, նկարելու ենք։ Հա։ Եկեք կավից աղամաններ մամաների համար սարքենք հարմարավետ։ Օրինակ այսպես։ Ինչքան գեղեցիկ աղաման է։ Դե սպասենք երեխաների գալուն։ Մայիսի 9-ի փողոց 10 շենքում կա շատ հետաքրքիր դասընթացներ, որտեղ երեխաները ստեղծագործում են, ազատ միտքն են զարգացնում իրենց և շատ հաճելի ժամանց են անցկացնում։ Նենց որ համեցեք։